վիճակի մասին է խոսքը։ Գիտեք, Լուկաշենկոյի հարցազրույցը որպես առաջարկ չեմ կարծում, որ միգուցե միանգամից սկսեմ Լուկաշենկոյից, լավ եմ ճանաչում իրեն, կարելի է Լուկաշենկոյին ընդունել, չընդունել, հարգել, չհարգել, բայց մի բան փաստ է, ինք ասում է այն, ինչ մտածում է, միշտ չի, որ պետության ղեկավարը պետք է ասի այն, ինչ մտածում է, բայց ինքը ասում է այն, ինչ մտածում է, ինձ համար մի քիչ անհասկանալի էր այն բուրը, արձագանքը, որը Հայաստանում տեղ ունեցավ իշխանական թիմի կողմից, որովհետև այն, ինչ ասում էր Լուկաշենկոն, հնարավոր չի ուղղակի համեմատել այն ամենի հետ, ինչ ասում էր Ալիևը Հայաստանի նկատմամբ, զրո արձագանքով Հայաստանի կողմից, ինչի են ակտորացել Լուկաշենկոյի պարագայում, իհարկե չպետք է այդ տոնով ասեր, ոչ իմ կարծիքը, որոշակի կոռեկտության այսպես բանը պետք էր պահել, անկասկած, բայց մենք պետք է նաև իմանանք հետևյալը, ինքը ասել է այն, ինչ ուրիշները մտածում են. Սա փաստ է, բոլորը մեր մասին այդպես են մտածում, ակուդա անի ձենուցը, այդ ֆորմուլայի մեջ. Եվ այսօր իշխանությունը անում է ամեն ինչ, որ հենց այդ մտածելակերպը արմատավորվի և կամ չեն փորձում, չեն անում ոչինչ, որ այլ պետությունների ղեկավարները սկսեն այլ կերպ մտածել մեր մասին։ Հիմա ինչ վերաբերում է միութենական, հա, ընդհանուր պետության, նայեք, այսօր աշխարհում կան ինտեգրման այնպիսի մոդելներ, որով բոլորը հիանում են, օրինակ Եվրոմիություն, այն ինչ կատարվում է այսօր այդ միությունը, որ Ռուսաստանի և Բելարուսի միջև է, հեռու է իր ինտեգրման աստիճանից Եվրոմիությունից, այսօրը աշխարհում իմ կարծիքով չպետք է սենց ապրիորի վախենալ որևէ նման ինտեգրման պրոցեսներից, ուղղակի պետք է նստել ու հաշվել, ինչ է ստանում, ինչ է զիջում, շատ սառը հաշվարկ պետք է ունենաս, դեռ այդպիսի առաջարկ չի եղել, իմ հետ նման հարց իմ նախագահության օրոք չի քննարկվել, մենք այդպիսի նախաձեռնություն չենք ցուցաբերել և չենք համարել, որ դա հասունացած է այն ժամանակ, բայց հիմա նման կարգի այսպես գործընթացներին պետք է վերաբերվել շատ պրագմատիկ և կրկնում եմ հաշվարկի հիմքի վերա, ոչ թե կենցաղային մոդելով այն դու ինձ ես քեզ, այլ շատ կոնկրետ հաշվարկով, ինչ վտանգների առաջ են կանգնած, ինչ սպասելիքներ ունենք մենք, կամ ինչ են մեզ առաջարկում, ինչ ենք մենք կորցնում, ինչ ենք ստանում, քանի որ չկա առաջարկ, չկա ընդհանրապես քննարկում, հիմա դժվար է գնահատել, հասկանալի է, կլինի առաջարկ, պետք է քննարկելը, պետք է շատ ստապ հաշվարկով մտնել կամ չմտնել նման կարգի պրոցեսների մեջ. Ես տեսնում եմ մեկ բան, որ առաջին մոդելով գնալու համար Ռուսաստանի հետ մենք պետք է ունենանք շատ ավելի խորացված հարաբերություններ, ու չկա այլ երկիր, որը շագրգրված կլնի մեզ նորից գործոն ծարգել այս տարածաշրջան, չկա ուղղակի ուրիշ երկիր, այլ ալտերնատիվ ունենք, ես նկարագրեցի, թե ինչպեսին ունենք,